Եթերում զինուժն է, նախ ցավալի լուրի մասին, շաբաթվա ավարտին Արցախից հայտնեցին թշնամու հերթական սադրանքների մասին։ Երեք երեկոյան հակառակորդը հաստոցավոր հակատանկային նռնական նետերից կրակեր բացել պաշտպանության բանակի կենտրոնական ենթակայության զորամասերից մեկի պահպանության տեղամասի ուղղությամբ, ինչի հետևանքով մահացու վիրավորումներ են ստացել երեք զինծառայողներ՝ Արայիկ Ռուդիկի Մատինյանը, Վիգեն Ժիրայրի Պետրոսյանը և Վարդան Ծովակի Սարգսյանը։ Իսկ այսօր առավոտյան հյուսային ուղղությամբ կազմակերպված եւս մեկ սադրանքի հետևանքով մահացու հրազենային վիրավորում է ստացել զինծառայող Նարեկ Տիգրանի Գասպարյանը։ Կիսելով կորստյան ծանր վիշտը, պաշտպանության գերատեսչությունն իր զորակցությունն է հայտնել զոհված զինծառայողների ընտանիքի անդամներին, հարազատներին ու ծառայակիցներին և հավաստիացրել, որ հակառակորդի դարանակալ գործողությունների պատասխանը լինելու է թիրախային և անհամարժեք։ Այժմ համարոտ այն ամենի մասին, ինչ կներկայացնենք զինուժի այսօրվա թողարկմանը։ Խաղաղության ջերմ մաղթանքներով Սիրիայի եղբայրական ժողովրդին մարդասիրական օգնությունը տեղում է և արդեն տրամադրվել է հասցեատերերին, հատուկ ռեպորտաժ Սիրիայից։ Քանի դեռ Ավրորայի հերոսը Հայաստանում էր, նրա առաքելությունն իրականացնում էին զինվորական բժիշկները, հայ վիրաբույժները պատմել են Սուդանում անցկացրած օրերի և իրենց կատարած աշխատանքի մասին։ Ես եմ և պատիվ ունեմ ծրագրերը հանրային քննարկումների փուլում են պաշտպանության նախարարի հանդիպումը երիտասարդական կառույցների ներկայացուցիչների հետ։ Վերազինվում է Հայաստանի հակաօդային պաշտպանությունը, ժամանակակից տեխնիկա, որն այստեղ մոդեռնիզացվում է, զինանոցներ շաբաթ ներկայացնում է հայ մասնագետների գլուխգործոցները։ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարությունների միջև ձեռք բերված պայմանավորվածության համաձայն նախորդ շաբաթ Սիրիա առաքվեց հակամարտությունից տուժած բնակիչների համար նախատեսված մարդասիրական օգնության հերթական խմբականակը։ Հիշեցնեմ, որ սա գործընթացի արդեն երրորդ փուլն է։ Առաջին անգամ Բեռնատար ինքնաթիռները Երևանից դեպի Սիրիական Լաթաքիա ուղղություն էին վերցրել նախորդ տարվա հոկտեմբեր ամսին։ Այս անգամ նույնպես Բեռների վրա մակագրված էր խաղաղության ջերմ մաղթանքներով Հայաստանից Սիրիայի եղբայրական ժողովրդին։ Մարդասիրական օգնությունն ուղեկցելու և տեղում բաշխման գործընթացը կազմակերպելու նպատակով Սիրիայում էին նաև իմ գործընկերները։ Զինուժը ներկայացնում է բացառիկ տեսանյութ պատերազմական Սիրիայից։ Սիրիական հակամարտությունը վերջին տարիներին Հայաստանի Հանրապետության մերձավոր արևելյան քաղաքականության օրակարգային խնդիրներից է։ Դամասկոսի հետ քաղաքական համագործակցության բարձր մակարդակը պահպանելու և խորացնելու, Սիրիահայ համայնքի պաշտպանությունն ապահովելու, սիրիահայերին, ինչպես նաև բարեկամ արաբ ժողովրդին, օժանդակություն տրամադրելու անհրաժեշտությունը հաշվի առնելով, Հայաստանի Հանրապետության նախագահն ի սկզբանե որոշում կայացրեց պահպանել մեր դիվանագիտական ներկայացուցչությունները Սիրիայում։ Դամասկոսում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը և Հալեպում գլխավոր հյուպատոսությունը շարունակեցին իրենց աշխատանքը պատերազմական դժվարին պայմաններում, մշտական կապ պահպանելով Սիրիայի քաղաքական ղեկավարության և համայնքային կառույցների հետ։ Հայաստանն իր ներդրումն ունի նաև երկրում մարդասիրական աղետի մեղմանն ուղղված ջանքերում։ Մասնավորապես նախագահի հանձնարարությամբ Հայաստանից մի քանի ինքնաթիռ մարդասիրական օգնություն է ուղարկվել Սիրիա, ոչ միայն սիրիահայ համայնքին, այլև Սիրիայի բարեկամ ժողովրդին օգնելու համար։ Օգնության մատակարարումն իրականացվել է ռուսական կողմի հետ համագործակցությամբ։ Ռուսաստանի տրամադրած Բեռնատար օդանավերի միջոցով Հայաստանից տոննաներով պարենային մթերք և առաջին անհրաժեշտության պարագաներ ուղարկվել են Սիրիա։ Ինչպես և նախորդ անգամներում, այս անգամ ևս օգնությունը տրամադրվեց նրանց, ովքեր դրա կարիքը ունեն։ Սիրիային օգնության ձեռք մեկնելու հայ ժողովրդի ցանկությունն ավելի քան բնական է, քանի որ դրա հիմքում ընկած է երախտագիտության խորը զգացումը Սիրիայի եղբայրական ժողովրդի հանդեպ։ Սիրիայի քաղաքական ղեկավարությունը և ընդհանրապես ժողովուրդը շատ բարձր է գնահատում թե Հայաստանի դիրքորոշումը ճգնաժամի նկատմամբ և թե ցուցաբերվող օգնությունը, որը երկրում լայն արձագանք է ուրեմն ստանում ամեն անգամ, երբ հասնում է օգնությունը ուրեմն Սիրիայի տարածք։ թվականը Սիրիայի համար սկսվեց դրական ակնկալիքով։ Հալեպ քաղաքի ազատագրումը, զինադադարի հաստատումն ու քաղաքական երկխոսություն ծավալելու ջանքերը հույս են ներշնչում, որ հնարավոր կլինի դադարեցնել արյունահեղությունը, մեղմել մարդասիրական աղետը և հասնել հակամարտության քաղաքական կարգավորման։ Մշտական բախումների, պայթյունների, ռմբակոծությունների, տիրող քաոսի պայմաններում սիրական ճգնաժամի տարիների ընթացքում հայ համայնքն ունեցել է մարդկային կորուստներ, բազմաթիվ վիրավորներ
մեծ վնաս է հասցվել սիրահայության թե մասնավոր, թե համայնքային գույքին, հազարավոր հայեր ստիպված լքել են երկիրը։ Ընդամենը մոտավորապես ահապեգիչները 500 մետր հեռավորության գտնվի, մի քանի անգամով ռմբակոծվեցավ եկեղեցին և տարկմանչած դպրոցը, ունեցանք երեխաներ, երեքատ հայ երեխաներ նահատակվեցան, իսկ այստեղ ապրիլ 24-ի հուշարձանի մոտ մեր հայ երիտասարդներեն Հակոբ Սարգսիսյան անունով նահատակվեցավ և Ռաֆի Ջաբուրյան վիրավորվեցավ։ Համայնքն ապրում էր կայունության և ապահովության մեջ, սիրիահայերն ունեին անվտանգության երաշխիքներ, օգտվում էին քաղաքացիական իրավունքներից և ազատություններից, ինչպես նաև համայնքային կյանքում որոշակի արտոնություններից։ Մեր համայնքը միակն է Սիրիայի ազգային փոքրամասնություններից, որը դպրոցներում ունի հայոց պատմություն և կրոնագիտություն առարկաները մայրենի լեզվով դասավանդելու իրավունք։ Սիրիական կառավարությունը, իշխանությունները միշտ էլ բարձր են գնահատել հայերի դերը Սիրիայի տնտեսական, մշակութային ուրեմն կյանքում։ Սիրիայում հայերը ակտիվորեն գործունեություն են ծավալում ոչ միայն առևտրատնտեսական, մշակութային, այլև քաղաքական ոլորտներում, օրենսդիր և գործադիր մարմիններում։ Միշտ հագում ունեցած են խաղաղ միջոցներով լուծվի խնդիրը, որովհետև արդեն 6 տարի է ի վեր սուրիացի ժողովուրդը, սուրիահայերն ալ մեջը ընդգրկված, գդարաբին ահապեկչության ուրեմն ալիքներեն, բայց գխորիմ, որ արդեն ավարտված պետք է սեպվի պատերազմը, իշնորհի ուրեմն և պանագի, և ղեկավարության, և սուրիացի ժողովուրդի ուրեմն հաստատագամության։ Հայկական մշակույթը, եկեղեցին, կրոնը և ավանդույթները պահպանելը հայ համայնքի ներկայացուցիչների համար ամենաառանցքայինն է։ Հայ ապահովությունը մեր, ինչպես ասում են, մեր սիրտին մեջն է, կամ չենք կնա բաժնվիլ, այսին մեր մարմնին մեջն է, ամբես որ կաշխատինք մեր երեխաները անպայման հայկական դպրոց ուղարկել, ակումբներ ուղարկել, դպրոց, եկեղեցի, որ կոնե Կովկովիկյան, միասին լան, միասին ամուսնանան, միասին երեխա բերեն և ասեն մեր հիմնական։ Դամասկոսի Սուրբ Սարգիս հայկական եկեղեցին է, այսօր էլ այստեղից լսվում են կրակոցներ, իսկ 2014 թվականի ռմբակոծության հետևանքով տուժել է նաև հայկական վանական այս համալիրը, սակայն ինչպես ասում են, կյանքը շարունակվում է և այս պահին ներսում տեղի է ունենում մկրտության արարողություն։ Փոքրիկ Փերլային մկրտությունից հետո կտրվի նաև Մարիամ անունը, դա պարտադիր կանոն է։ Միանշանակ չափազանց ոգևորիչ է, երբ Հայաստանից դուրս ականատես ես լինում առաքելական եկեղեցու կարգերով իրականացվող մկրտության արարողության։ Եթե հայը չէ մկրտված, ինք գմնա միան հայ, բայց ոչ քրիստոնյա։ Մկրտությունը շատ պայման է հայու համար, մենք որպես հայ, սիրիահայ, մենք հպարտ ենք այս երկրի մեջ։ Հալեպում և Սիրիայի այն քաղաքներում, որտեղ ահաբեկչի ոտք է դիպչել, բարբարոսության հետևանքները բազմաթիվ են, այրել են եկեղեցիներ, քանդել պատմամշակութային կառույցներ, հողին հավասարացրել ճարտարապետական արժեքներ ներկայացնող հազարավոր շինություններ։ Հալեպի երբեմնի ծաղկուն նոր գյուղ հայկական թաղամասն է, հիմա ամբողջովին ավերված և լքված։ Թեև ամիսներ առաջ ազատագրվեց Հալեպը զինյալներից, սակայն դեռևս երկար ժամանակ կպահանջվի այն վերականգնելու և կրկին վերաբնակեցնելու համար։ Նայր հայերու շենքը, նայր ոնց է դրակել, նայր։ Այսեք ոնց է դրակել։ Խանութ կա, լրիվ հայերը խանութ ունեն։ Օրինակ էսի Չամիչյանն է, էսի Անտրանիկ Արսալանյանն է, հայերը լիքը խանութ ունեն, բայց դուն չի գա։ Թեև Հալեպ քաղաքի ճակատային հատվածներում ոչ կանգուն շենքերի կհանդիպես, ոչ էլ մարդկանց հոսքի, բայց ոգևորիչն այն է, որ կենտրոնական հատվածներում դրական շարժ կա։ Ազատագրումից հետո շատերն արդեն վերադարձել ու անցել են առօրյա կենսագործունեությանը։ Հալեպ են վերադարձել ու դեռ վերադառնում են նաև հայ բնակիչները։ Վերադառնալու գործընթացը սկսվել է արդեն։ Արդեն թվականակով ոչ շատ, բայց հիմա թիվեր չասեմ, բայց ընտանիքներ արդեն վերադառնում են Հալեպ։ Հալեպի հայկական թաղամասերից մեկը պաշտպանել են հայ երիտասարդները և այդպես էլ ոչ մի խմբավորում մուտք չի գործել թաղամաս։ Մեր հայ երիտասարդները բոլոր զինվեցան պետության կողմեն, սկսան ամեն մարդ իր թաղամասը իջնել, իրենց թաղերը, իրենց բողոդաները պաշտպանելու համար։
Քաղաքից քաղաք տեղափոխվելու ճանապարհներին անընդհատ հանդիպում ենք պայթեցված մեքենաների։ Թեև ճանապարհները հիմնականում վերահսկվում են բանակի կողմից, այնուամենայնիվ վտանգի գործոնը մշտապես առկա է։ Հալեփ հոմս վտանգավոր այս ճանապարհը բաց է միայն որոշակի ժամերի։ Պատճառը զինյալների կողմից իրականացվող պարբերաբար կրակոցներն են, ինչպես նաև ճանապարհի ուղղությամբ հարձակումները։ Բոլորովին վերջերս տուժել է սիրական բանակի ավտոշարասյունը, ինչպես նաև ռուսական զորքերին պատկանող զրահամեքենան։ Ահաբեկչական խմբավորումների հարձակումներից խուսափելու նպատակով մթության պայմաններում երթևեկությունը դադարեցվում է։ Ճանապարհը բացվում է միայն այն դեպքում, երբ զինվորականներն առավոտյան անցնում են մայրուղու երկայնքով, համոզվում, որ տեղադրված չեն պայթուցիկ սարքեր և տարածքում զինյալներ չկան։ Սակայն դա էլ երաշխիք չէ, որ անվտանգ տեղ կհասնես։ Սիրիայից Հայաստան վերադառնալու օրն ուղևորվեցինք դեպի Քեսաբ։ Բնության բազմազան գեղեցկության մեջ ծվարած հայաբնակ Գողտրիկ գյուղաքաղաք։ Հայաստանի գեղատեսիլ վայրերին շատ նման այս տարածքում հայերը հնաբնակներից են, նրանց են միացել նաև ցեղասպանությունից փրկվածները, միասին շենացրել Քեսաբն ու դարձրել դրախտավայր։ 2014 թվականի սկզբին քաղաքն ամբողջությամբ դատարկվեց, բնակիչները միայն Քեսաբ ներխուժած ահաբեկիչներն էին։ 3 ամիս շարունակ նրանք տնորինել էին հայերի տներին ու ունեցվածքին, այրել քաղաքի եկեղեցիներն ու մատուրները, բղծել քրիստոնեություն խորհրդանշող յուրաքանչյուր մասունք։ Սիրիայի բանակի ուժերով ահաբեկչական խմբավորումներին դուրս շպրտելուց տևական ժամանակ անց բնակիչները վերադարձան հայրենի քաղաք, սակայն ստիպված եղան ամեն ինչ սկսել զրոից։ Մտանոց տեղը զինյալները 3 ամիս, մա 2 օր վերջ գլա մեզ 3 տարի, որ իդ վերադարձան Քեսաբ։ 14/6/2014-ին վերադարձանք մենք Քեսաբ։ Զերո, դուն եկան դունը, տամ մենք գովդեցին եւ զերոյին սկսար, վարդեզը դկա ավրեցին, քանդեցին, փշրեցին, դուները թալանեցին, զերոյին սկսանք, ետ առաջին։ Քեսաբը հայերը արարող են, շենացնող ու քարը քարին դնող։ Այսօր էլ համայնքն ակտիվ աշխատում է կորցրածը վերականգնելու համար, վերանորոգվել ու դեռ շարունակվում են բարեկարգվել վնասված եկեղեցիները։ Բերքառատ են արդեն ավերված այգիները եւ վերջապես կրկին հայերեն խոսքեր են հնչում քաղաքի փողոցներում։ Գերմի դանի մեզի փորձություն արդյոքյա մեզի չարե ձիգոյե աշկայում եւ ձեզորություն եւ բար հավիտյանս ամեն։ Քեսաբը վերջին քաղաքն էր, որ եղանք արաբական երկիր կատարած մեր այցի ընթացքում։ Հեռանում ենք ու առաջին հերթին խաղաղություն մաղթում մեր հայրենակիցներին ու բարեկամ ժողովրդին։ Այնպիսի խաղաղություն, որ տասնյակ միլիոնավոր գաղթականներ ապաստան չփնտրեն երկրագնդի անկյուններում, այլ վերադառնան ու շարունակեն իրենց լիարժեք կյանքը մերձավոր արևելքի հարազատ երկրում։ Կարեն Պետրոսյան, Արամ Սիմոնյան, Սիրիայի Արաբական Հանրապետություն, Զինուշ։ Շարունակելով մարդասիրության թեման, օրեր առաջ կայացավ Ավրորա մրցանակաբաշխությունը։ Դրա մասին խոսեցին Հայաստանում ու ամբողջ աշխարհում, ընտրեցին ու պարգևատրեցին Ավրորայի այս տարվա հերոսին։ Նա բժիշկ է, ապրում ու աշխատում է հեռավոր Սուդանում, պայքարում է կյանքի համար շաբաթի 7 օր և 24 ժամ։ Մրցանակաբաշխությանը մասնակցելու համար Թոմ Քաթինան ժամանեց Երևան, դա հնարավոր եղավ շնորհիվ հայ բժիշկների, որոնք մեկնեցին Սուդան փոխարինելու Քաթինային։ Պատիվունը մեջը պատմում է ռազմական վիրաբույժներ Գևորգ Ոսկանյանի ու Հայկ Հովանիսյանի մասին, նրանք օրեր առաջ են վերադարձել Սուդանից։ Զինուժի հատուկ ռեպորտաժը մարդասիրության եւս մեկ պատմության մասին։ Թոմ Քաթինա Աշխարհը հրճակ շանսոնյան հնչեցնում է այս տարվա մարդասիրության խորհրդանիշի Թոմ Քաթինայի անունը։ Ավրորա մրցանակի դափնեկիրը դարձավ հենց նա, Սուդանի 750 000 բնակչություն ունեցող նուբալերների միակ հիվանդանոցի միակ վիրաբույժը։ You know, sometimes people ask me, what is the most difficult part of your job? And the answer is very easy and it comes very readily. Մարդիկ ինձ հաճախ հարցնում են, ինչն է ամենաբարդը քո աշխատանքում։ Պատասխանը պարզ է, երբ տեսնում ես, թե ինչպես են մարդիկ մահանում եւ դու իզորու ես օգնել նրանց, երբ տեսնում ես, նրանց հարազատներն ինչ ապրումներ են ունենում։ Thank you.
Նկարահանումներն արված են տևական պատերազմի ու ծայրահեղ աղքատության պայմաններում գտնվող Նուբայում։ Օրական մի քանի տասնյակ վիրահատություններ ծնունդների ընդունում, բժշկական սուղ միջոցներով անհետաձգելի բուժօգնության ցուցաբերում, ռմբակոծությունից և ականապայթյուններից տուժածներին, այրվածներին ու բորոտներին, մահաբեր վիրուսներից ու քաղցկեղից տառապողներին։ Շուրջ 10 տարի այս ամենի ականատես բժիշկը հազարավոր մարդկանց կյանքեր փրկած Թոմքատինան եկավ Հայաստան մասնակցելու Ավրորա մրցանակաբաշխությանը։ Այդ ընթացքում, սակայն, նրա հիվանդները անօգնական չմնացին։ Երեք հայ բժիշկներ, որոնցից երկուսը զինվորականներ, առանց վարանելու ու մեծ պատրաստակամությամբ մեկնեցին Սուդան, ժամանակավորապես շարունակելու բժիշկ Թոմի բացառիկ մարդասիրական առաքելությունը։ Ես ուրախացել եմ պարզապես, իմ երազանքների մեջ կար գնալը ու Թոմքատինային նախանձապ ճանաչել նման մարդու ու օգնել իմ լուման ունենալ, փոքրիկ լուման այդ մեծ գործում, ու փառք Աստծո ստացվեց։ Երբ որ առաջարկից հետո նորից վերանայեցի այն բոլոր կադրերը, որ հասանելի էր ինտերնետով կարելի էր տեսնել Թոմքատինայի մասին և ընդհանրապես ինչ է կատարվում, որոշում կայացնել չհապաղեց ոչ մի դեպքում, եթե պետք է օգնել, ուրեմն պետք է օգնել։ Մարդասիրական առաքելության մեկնելու որոշումը չհապաղեց ռազմական վիրաբույժ Մայոր Հայկ Հովանիսյանի համար, սա առաջին անգամը չէր, վստահ է, ոչ էլ վերջինն է։ Երկու անգամ հայ խաղաղապահների հետ եղել է Աֆղանստանում, պատվով կատարելով հայ զինվորականի ու բժշկի առջև դրված խնդիրները։ Օգնելու ցանկությունը կա միշտ, քանի որ զինվորական եթե լինի համապատասխան թույլտվություն և եթե կա դրա անհրաժեշտությունը։ Ինչպես Աֆղանստանում, այնպես էլ Սուդանում դժվարությունները, վտանգներն ու փորձությունները շատ էին, սակայն Հայաստանում ու հեռավոր Աֆրիկայում հերոսացած հայ բժիշկներն իրենց հերոս չեն համարում, ասում են, Հիպոկրատի երդումն են կատարել և շնորհակալ են ընձեռած հնարավորության, վստահության, ստացած փորձառության ու ապրումների համար։ Երբ որ լսում ես, միտեղ աշխատում է բժիշկով միայնակ է, աշխատում է 24 ժամ 7 օր անընդմեջ ու իրեն ինքը արժանացել է մրցանակի, պետք է գոնե մի փոքր ժամանակով կտրվի այդ առօրյայից ու չօգնել, ուղղակի չգիտեմ, ինձ համար ընդունելի չի ամեն դեպքում։ Բժիշկ Թոմին փոխարինելը հեշտ գործ չի եղել։ Ռազմական վիրաբույժները խոստովանում են, Նուբա լեռներում աշխատանքը զգալիորեն հեռու է բժշկագիտական զարգացումներից ու պատկերացումներից։ Այստեղ Հայաստանում յուրաքանչյուր բժիշկ ունի իր մասնագիտացումը, ոչ ոք ստիպված չի լինում անել ամեն ինչ միանգամից, միջդեռ Նուբայում պատկերը բոլորովին այլ է։ Ինձ համար նորություն էր մանկական պրակտիկայում, մանկական վիրաբուժությունը, քանի որ երբևից է մանուկների չէի վիրահատել, իսկ այնտեղ անհրաժեշտություն կար վիրահատելու։ Բժշկական միջամտությունները շատ տարբեր էին, նախ ոչ միայն վիրաբուժական, մենք ստիպված էինք վարել նաև թերապևտիկ հիվանդներ, այսինքն ինֆեկցիոն հիվանդներ վարելու, տուբերկուլյոզով շատ մեծ քանակ հիվանդներ կային, ես գնալուց անմիջապես գնալու օրը իրենք նոր ռենգեն ապարատ ունեին, օգնեցի, այդ ռենգեն ապարատը միացրեցինք եւ որպես ռենգենոլոգ էի աշխատում։ Հայ բժիշկները մեկ ամիս աշխատել ու ապրել են արտակարգ ռեժիմով, ծայրահեղ բարդ պայմաններում, բախվել են իրավիճակների, որոնց մասին կարդացել են գրքերում ու տեսել ֆիլմերում, գործածել են բուժման միանգամայն տարբեր մեթոդներ, որոշ վիրահատություններ էլ կատարել են առաջին անգամ ու առանց բժշկական հատուկ գործիքների։ 24 ժամ 7 օր ռեժիմն է գործում, քանի որ այլ բժիշկ չկա, մենք ենք պատասխանատվությունը անցնեն ստանձնել ենք։ Ամեն օր առավոտյան 7:30-ից սկսվում էր մինչև երբ ավարտեինք։ Կավաճա կամ սպիտակ մարդ, այսպես էին դիմում հայաստանցի բժիշկներին Նուբայի լեռներում։ Անսովոր տպավորություններով ու իրադարձություններով լի մեկամսյա պատմությունը բժիշկները հիշում են դրվագար դրվակ, սակայն ամենահիշարժանը տպավորիչն ու լուսավորը, փոքրիկ սուդանցիների հետ շփումն է եղել։ Ձևամորթ երեխաներ, ովքեր սկզբից վախենում էին մեզանից, բնականաբար, քանի որ սպիտակ մարդ ինչ չի որ տեսնում են, և առաջի կոնտակտը, որ ուզում ես հաստատել, դժվար է, վախենում, փախչում են ծնողների մոտ, հետո երբ որ արդեն հպումը լինում է, արդեն ավելի է հեշտանում, արդեն կան երեխաներ, որ ամեն անցնելուց գոռում էին կավաճա, սպիտակ մարդ, գալիս էին բարևում, գնում, ամեն անցնելուց, արդեն սովորել էին, այդ շփումը շատ հետաքրքիր էր։
Սուդան հասնելը հեշտ չէր, սակայն երբ առաքելությունը մարդկանց անօգնական չթողնելն է, ճանապարհն ու ժամանակը խոչընդոտ չեն բժշկի ու հատկապես ռազմական բուժծառայողի համար, որի առաքելությունը մեկն է՝ մասնագիտական ունակությունները օգտագործել թե խաղաղ պայմաններում, թե մարտի դաշտում, ցանկացած իրավիճակում կողնորոշվել արագ եւ ճիշտ, մշտապես առաջնորդվել մեկ կարևոր ոսկե ժամանակի սկզբունքով։ Առաջնայինը մարդկային կյանքն է, իսկ բժիշկների առաջին ու կարևոր ցանկությունը մեկը՝ խաղաղությունը։ Իսկ քանի դեռ այն չի հաստատվել, ռազմական վիրաբույժներն իրենց առաքելությունը ավարտված չեն համարում։ Պատրաստ են ցանկացած պահի կրկին մեկնել աշխարհի ցանկացած անկյուն ու պատերազմական գոտի՝ մարդկանց օգնելու, կյանքեր փրկելու նպատակով։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Թողարկման այս հատվածում անցնող շաբաթվա բանակային անցուդարձի առավել ուշագրավ դրվագները մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը Մինսկում մասնակցել է ՀԱՊԿ անդամ պետությունների պաշտպանության նախարարների խորհրդի հերթական նիստին։ Քննարկվել են կազմակերպության անդամ պետությունների միջև ռազմատեխնիկական համագործակցության արդյունավետության բարձրացման, ՀԱՊԿ-ի անդամ պետությունների ներկայացուցիչների արտաքին քաղաքականության, անվտանգության և պաշտպանության հարցերով խորհրդատվությունների անցկացման, ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության համակարգի ղեկավարման մարմինների, համակարգերի ուժերի և միջոցների համատեղ պատրաստության վերաբերյալ մի շարք հարցեր, որոնց առաջությամբ ստորագրվել են համապատասխան փաստաթղթեր։ Այս շաբաթ զինված ուժերի զորամասերից մեկի հենքի վրա անցկացվեց կոմունալ շահագործման ծառայությունների պետերի հավաք։ Պաշտպանության նախարարության կապիտալ շինարարության և զորքերի բնակավորման վարչության պետ Աշոտ Գրիգորյանի ղեկավարությամբ կայացած հավաքի հիմնական նպատակն էր զարգացնել կոմունալ ծառայությունների պետերի մասնագիտական ունակությունները, ցանոթացնել նորմատիվ և իրավական նոր փաստաթղթերին, զարգացնել նրանց կազմակերպչական ունակությունները։ Մեր հիմնական խնդիրն է, որպեսզի կոմունալ շահագործման ծառայության պետերը տեղերում աշխատանքի ընթացքում կարողանան շատ արագ կողմնորոշվել ցանկացած բնույթի վթարների վնասների դեպքում, կարողանան վերականգնել տվյալ վթարների վնասները, դրանով իսկ ապահովելով նորմալ կոմունալ կենցաղային պայմաններ զինծառայողների համար։ Ես եմ պատիվ ունեմ ծրագրերի հանրային քննարկումները շարունակվում են։ Պաշտպանության նախարարն այս շաբաթ հանդիպել է երիտասարդական կազմակերպությունների ուսանողական կառույցների ներկայացուցիչների հետ, ներկայացրել երկու ծրագրերի առանձնահատկությունները, առաջարկվող արտոնությունները, լսել երիտասարդների առաջարկներն ու պատասխանել նրանց հարցերին։ Ես եմ եւ պատիվ ունեմ երկու ծրագրեր, որոնք ընտրության հնարավորություն են ընձեռելու այն երիտասարդներին, ովքեր զորակոչվելու են ազգային բանակ։ Նոր ձևաչափով զինված ուժերում ծառայության անցնելու ծրագրերի շուրջ հանրային քննարկումները շարունակվում են։ Պաշտպանության նախարարը երիտասարդական կառույցների եւ հասարակական կազմակերպությունների անդամներին նախ ներկայացնում է պատիվ ունեմ ծրագրի դրույթները, առանձնահատկությունները ու առավելությունները։ Նախարար Սարգսյանի խոսքով բանակին անհրաժեշտ են մեծ թվով կրտսեր սպաներ, ովքեր կծառայեն դասակ վաշտողակում։ Պատիվ ունեմը հենց այդ խնդրի լուծմանն է միտված։ Չարկվող ծրագրի առանձնահատկություններից մեկն էլ ուսման տարկետումը բանակից խուսափելու միջոցից զինված ուժերին առավել արդյունավետ ծառայություն մատուցելու եղանակ դարձնելն է, որի դիմաց պետությունն առաջարկում է փոխհատուցման շոշափելի փաթեթ։ Քաղաքացուն երկու բան ենք առաջարկում։ Առաջինը դա այն է, որ ինքը իր պարտադիր ծառայությունը կատարում է ոչ թե որպես շարքային, այլ որպես սպա, հետևաբար ունենալով սպայի կարգավիճակին համապատասխան բոլոր արտոնությունները, նու առաջի հերթին աշխատավարձ, հա, որը այսօր մեր միջին աշխատավարձից մոտավորապես 30-40% առնվազն բարձր է, և ուսման վարձի փոխհատուցումը, ոչ միայն բակալավրատուրայում սովորելու համար, այլ նաև եթե ինքը 3 տարի հետո ցանկություն ունենա շարունակի մագիստրատուրայում, նաև իր մագիստրատուրայի ուսման վարձի փոխհատուցում։ Եվ հաջորդ ծրագիրը՝ ես եմ, այն նախատեսում է 3 տարի ժամկետով ծառայություն առաջնագծում ժամկետային պայմանագրային հիմունքներով։ 3 տարի ծառայություն, որից 5 ամիս ուսումնական ցիկլն է, դրանից հետո 2 տարի 7 ամիս դու ծառայում ես հետևյալ ձևաչափով. մեկ շաբաթ տանն ես հարցակուրտ, մեկ շաբաթ զորամասում պատրաստում ես մարտական հերթապահության և 2 շաբաթ առաջնագծում ես մարտական հերթապահությունը իրականացնելիս։
Յուրաքանչյուր անգամ արձակուրդ գնալիս զինծառայողին կվճարվի որոշակի գումար արձակուրդային ծախսերը հոգալու համար։ Ծառայության ավարտիներ նրա անձնական հաշվին կփոխանցվի շուրջ 5 միլիոն դրամ, որը զորացրված երիտասարդը կարող է օգտագործել նպատակային երեկողություններով՝ բնակարան գնել, կրթություն ստանալ կամ զբաղվել գյուղատնտեսությամբ։ Դու դրա միջոցով կարողանում ես սոցիալական մի լուրջ խնդիր լուծես, կրթություն ստանաս կամ տան հարց լուծես կամ ինչ-որ սկզբնական բիզնեսի հնարավորություն ունենաս։ Պաշտպանության նախարարը միաժամանակ հիշեցնում է, առաջարկվող զինվորական ծառայության նոր տեսակները չեն ենթադրում նախկին ձևի վերացում կամ զինվորական ծառայության ժամկետի փոփոխություն։ Ծրագրերի մասնակից դառնալը պարտադիր չէ, դրանք այլ ընտրանք են բանակ զորակոչվող տղաների համար։ Արձագանքը դրական է, ծրագրերը կարևորու անհրաժեշտ ընդգծում են նաև երիտասարդական կառույցների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Ողջունում եմ պաշտպանության նախարարությունը տեղի ունեցող մտքերի գեներացիոն այս նոր գործընթացը, որ նոր ծրագրեր են ներկայացվում։ Ինքս ռացիոնալ մոտեցման կողմնակիցն եմ, այսինքն մենք ունենք առանձնահատկություններ, փոքր երկիր ենք, փոքր բնակչության թիվ ունենք, փաստացի պատերազմական կիսապատերազմական իրավիճակում ենք գտնվում և այդ խնդիրները լուծելու համար պետք են օրիգինալ լուծումներ։ Կարծում եմ, այս ծրագրերը համապատասխանում են այդ օրիգինալ լուծումներին։ Փորձելու ենք հնարավորինս կրել և փոխանցել գաղափարը, որովհետև երկու ծրագրերն էլ շատ հետաքրքիր են, շատ կարևոր է, որպեսզի դրանք հասնեն իրենց ճիշտ թիրախային խմբերին, որովհետև եթե մենք ունեցանք ինֆորմացիայի ճիշտ մատուցում, բնականաբար կլինեն և ծրագրերից ճիշտ օգտվողներ։ Եթե օգտվեցին ծրագրից այն մարդիկ, ովքեր իրոք արդյունավետ են լինելու այդ ոլորտում, ապա մենք կունենանք հսկայական արդյունք։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը պարտադիր ժամկետային զինծառայություն անցած անձանց Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում առաջարկում է 2 ամիս տևողությամբ արագացված վերապատրաստման դասընթացներ, որոնց ավարտից հետո կտրվի ուսումը ռազմաուսումնական հաստատության 2-րդ կուրսից շարունակելու հնարավորություն։ Ծրագիրը մեկնարկելու է սույն թվականի հուլիսի 3-ից։ Դիմել կարող են պարտադիր ժամկետային զինծառայություն անցած մինչև 23 տարեկան քաղաքացիները իրենց տարածքային զինվորական կոմիսարիատներում համապատասխան դիմում ներկայացնելու միջոցով։ Դեռևս պարտադիր ժամկետային զինծառայության մեջ գտնվողները, ովքեր ենթակա են զորացրման սույն թվականի ամառային զորակոչի շրջանակում, կարող են դիմել իրենց զորամասերի հրամանատարությանը։ Դիմումների ընդունման վերջնաժամկետն է սույն թվականի հունիսի 30-ը։ Հայաստանը վերջին տարիներին վերազինել է հակաօդային պաշտպանության ամբողջ համակարգը։ Նոր զինատեսակներն ու պարբերական մարզումներն անխոցելի են դարձնում հանրապետության օդային սահմանները, արձանագրելով ցանկացած թռչող օբյեկտի շարժը, դրանք վերածելով հեշտ ոչնչացվող թիրախների։ Զինուժի ավանդական զինանոց էջը ներկայացնում է օդային սահմանի պահապանները։ ՄԱԶ 1687 թվական Իսահակ Նյուտոնը տպագրում է իր գիրքը, որում առաջին անգամ գրվում է նրա հայտի արտահայտությունը։ Յուրաքանչյուր ազդեցությունը բերում է ակադեմիկ ազդեցության առաջացմանը։ 1952 թվական ֆիզիկայի անսկալ օրենքը նույնքան անսկալ գործեց Արցախյան գոյամարտի ժամանակ։ Բրվեջանը օգտագործում էր սովետական խորհրդային բանակից իրեն ժառանգություն մնացած ինքնաթիռները։ Ստեփանակերտ քաղաքը անընդհատ ենթարկվում էր միջև ասաների բերելը ռմբակոծության, յուրաքանչյուր օր այդ ռմբակոծություններից մնում էին խաղաղ բնակության շրջանակում, որտեղ քաղաքի մեծ ավերածություն էր։ Ցամաքային պարտությունների զգազանացած հակառակորդ իր ամբողջ ռազմաօդային պոտենցիալ ուղեց դեպի խաղաղ բնակավայրեր։ Օդային հարձակումներին հակազդելու համար հարկավոր էր մի ուժ, որը կգործեր անսխալ, կնկատեր, կոչնչացներ և կապահովեր հայ մարդու խաղ ապրելու իրավունքը։ Առաջին զինիթարթերային համալիրները եղել են 3-ը, 3 ասահական մարտական մեքենաներ, ժամանակվա ինքնապաշտպանության ուժերի հրամանատար Սերժ Սարգսյանի կոչով, բոլոր ջոկատներից մաթեմատիկոս-ֆիզիկոսները կամավոր ստանձնեցին այդ հաշվարկների պատրաստության վրա։ Ինքս էլ եղել եմ այդ մեքենաներից մեկում, դա 11 համարի մեքենան էր, և հաշված օրեր հետո լիարժեք կիրառվեց ասահական մարտական մեքենաները։ Կոնկրետ 92 թվականի օգոստոսի վերջին հակառակորդի հերթական օդային հարվածը վերջացավ նրանից, որ ասահական մարտական մեքենաները խփեցին 2 ինքնաթիռ։
Կոստանտինի անձնակազմն է։ Կապիտան Հայրապետյանի զրահամեքենան թեև չի տեսել առաջին Արցախյան պատերազմը, սակայն հասցրել է անցնել ապրիլյան մարտերի թող ու բողով։ Երիտասարդները հպարտությամբ նշում են. 14-ը մեզ երբեք հուսախաբ չի արել։ Ոչ մի մարտական խնդիր անկատար չի մնացել։ Ամեն ինչ կատարվել է ժամանակին և ճշգրիտ։ Այսպիսի անձնակազմները բացառություն չեն, այլ անգամ օրինաչափություն են։ ՕՍԱԿ համակարգերը ապրիլյանի օրերին արդարացրեցին մեր բոլոր սպասումները, ինչեզոք հասնելով հակառակորդի հիմնական խաղակարտերից մեկը։ Ուշադրություն տակնա, բոտային տարածքում նկատվել է հակառակորդի թռչող օբյեկտ։ Մարտը տևեց ժամեր, որոնք ակնթարթ են թվացին անձնակազմի համար։ Բոլոր գիտակցում էին, կամ հակառակորդն է ոչնչացվելու, կամ իրենք։ Սակայն արդիականացված ՕՍԱԿ-ն և անձնակազմը գործելով մեկ մեխանիզմի պես արեցին իրենց գործը։ Մարտից հետո միայն հրամանատարը կասեր տվերքի։ Անհնարին է գործել, ով է լսել, որ ՕՍԱԿ-ը անօթաչու փոցեն։ Այս գործում բավարար չէ միայն անձնակազմի թե մարտական և թե հոգեբանական պատրաստությունը, կարևոր և անհրաժեշտ պայման է անձնակազմի 6-րդ անդամի ՕՍԱԿ-ի տեխնիկական պատրաստվածությունը։ Համալիրը վերված է մարտական պատրաստության աստիճանին։ Այժմ նա կատարում է տեղորոշում 360 աստիճան փոթույթ կատարելով նա փորձում է գտնել հակառակորդի թռչող օբյեկտը, որպեսզի հետագայում խոցի նրան։ 48 կիլոմետրում ալեհավակը հայտնաբերում է նշանակետ, 28 կիլոմետրում վերցնում ենք ավտոուղեցման։ Ես սպասում եմ, որպեսզի նշանակետը գտնվի մեր խոցման գոտիում։ Գտնվելով 5 կիլոմետրի վրա արդեն մենք կարող ենք խոցել նշանակետը 100%-ով։ Սակայն ժամանակները փոխվում են հակառակորդը նույնպես։ Ադրբեջանը փորձում է յուրաքանչյուր անգամ կիրառել նոր միջոցներ հայկական ստորաբաժանումների դեմ։ Այս պայմաններում հրամայական է դառնում սպառազինության ամենօրյա արդիականացումը և ինչու ոչ՝ սեփական սպառազինության արտադրությունը։ Մեխանիզմների ձայնը այստեղ լրացնում է ամեն ինչ, բոլորը զբաղված են, ստեղծում են նոր և արդիականը։ Այստեղ է, որ սովետական մեքենան վերածվում է 21-րդ դարի սպառազինության հայ վարպետների և գիտնականների ձեռքերում։ Մեր գործարանում կատարվում է մարտական մեքենաների նորոգում և արդիականացման աշխատանքներ։ Հիմնական աշխատանքները կատարում են հայտնաբերման ոտին մեծացնելու, հայտնաբերման ճշտությունը մեծացնելու վրա, կատարվել են աշխատանքներ նշանակետերի հայտնաբերման և ուղեկցման կայաններում, և ամենակարևորը աշխատանքներ կատարումը հրթերների ուղղորդման և խոցման գոտու մեծացման ուղություններով։ Հակաօդային պաշտպանության մասնագետներ, գիտնականներ, վարպետներ։ Բազմաշերտ այս թիմի անդամները միաձայն են մեկ հարցում. զինտեխնիկան մուտք գործելով գործարան, կլքի այն միայն լիակատար վերանորոգված և սպառազինված նորագույն սարքավորումներով։ Աշխատանքները այս ուղղությամբ ամենօրյան և քրտնաջան, մշակում են միջոցներ, ճանապարհներ, կատարվում է ամեն ինչ, որ հայկական բանակի սպառազինությունը պատրաստ լինի հակառակորդի յուրաքանչյուր նոր արկածախնդրությանը։ Արդիականացվել են առանձին հանգույցներ, բլոկներ, որոնք զորամասերում համապատասխան փորձարկումներն են անցել։ Այսօր ընկերության կողմից նորոգված մարտական մեքենաները իրականացնում են մարտական հերթապահություն սահմաններում, ապահովելով մեր օդային տարածքների անվտանգությունը։ 1990-ականներին երկինքը Արցախցու համար վտանգի աղբյուր էր, այսօր արևոտ և խաղաղագոյության վկայագիր։ ԱՍԱՆ-ի 3 քաչ անձնակազմները առաջիններից էին, ովքեր ստանձնեցին հայրենիքի երկնային վանի պարտականությունները։ Կատարելով իրենց պարտք, ասպարեզը թողեցին երիտասարդներին, նրանց, ովքեր յուրաքանչյուր օր կերտում են հայրենիքի ակաթային պաշտպանության նորյա պատմությունը։ Նացեք խաղաղությամբ։ Օդային սահմաններն ամուր են նաև փորձառու օդաչուների շնորհիվ, որոնց առաքելությունը ոչ միայն մարտական խնդիր կատարելն է, այլև տարիների ընթացքում կուտակած փորձը սկսնակներին փոխանցելը։ Այս օրերին Գյումրիի օդակայանում իրականացվում են ուսումնական ավիաթռիչքներ, հատկապես կուրսանտների համար սա ոչ միայն բաց դաս է և գործնական պարապմունք, այլև երազանքը իրականություն դարձնելու փայլուն հնարավորություն։ Ռազմաավիացիոն զորամասերը ոչ միայն իրականացնում են սեփական օտային սահմանների պաշտպանությունը, այլև յուրաքանչյուր տարի կազմակերպում թռիչքային պրակտիկա Արմենակ Համբերյանցի անվան ռազմաավիացիոն համալսարանի 3-րդ և 4-րդ կուրսի կուրսանտների հետ, պատրաստելով նրանց իբրև սպաներ, ովքեր ավարտելուց հետո ծառայության են անցնելու զինված ուժերի ավիացիոն տարբեր զորամասերում։ Ճանապարհը, որն հաղթահարելուց հետո կուրսանտը օտաչու է դառնում, լի է դժվարություններով, սակայն նպատակն ու արդյունքը արտարացնում են ամեն ինչ։ Սա արդեն ռեակտիվ ինքնաթիռ է, մեծ արագություններ, մեծ ծանրաբեռնվածություն, և դրա համար պետք է թե ֆիզիկապես, թե
գիտելիքներով ավելի լավ պատրաստված լինես։ Երկու ամսից կուրսանտ Վաղարշակ Նազարյանը համալրելու է ավիացիոն զորամասի օտաչուների շարքերը։ Նա դեռ թռիչքներ է իրականացնում հրահանգիչ օտաչուների հետ, սակայն մի քանի վարժանքներից ու պարապմունքներից հետո կատարելու է ինքնուրույն թռիչքներ, որի գաղտնիքներն ու տեխնիկական կողմերը անպայման քննարկելու են ավագ ընկերների հետ։ Ռազմական ավիացիոն համալսարանի ուսումնական բազան տարեստարի արդիականացվում է։ Ուսի և կուրսանտների մասնագիտական պատրաստվածությունը մինչև թռիչքները բավականին բարձր են։ Կարելի ասել, նրանք պատրաստված գալիս են թռիչքների պրակտիկ իրականացմանը։ Սակայն կուրսանտի և օտաչու հրահանգչի փոխադարձ ու գրագետ աշխատանքի արդյունքն է ապահովում ճիշտ թռիչքն ու փափուկ վայրեջքը։ Ամեն թռիչք նոր բարձունքների հաղթահարում է, մասնագիտական նոր վերելքների նվաճում։ Հայկական ռելիեֆային առանձնահատկությունները մասնագիտական լրացուցիչ գիտելիքներ են պահանջում, որին հասնելու համար անհրաժեշտ է տարիների քրտնաջան աշխատանք, ամուր կամք ու ինքնավստահություն։ Մեջ որպես առաջիկա նպատակ արդեն տեղափոխվել գրոհային ավիացիա, թռչել Սուքսանիկ տիպի ինքնաթիռով, արդեն մարտական տպավորությունները ավելի ուրիշ են, ավելի արագությունները մեծ, ես քիչ ավելի լավ է սկսում ինքնաթիռով։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Մայրաքաղաքի զինվորական պանթեոնը շաբաթվա սկզբին բազմամարդ էր, հունիսի 12-ը Հայաստանի ազգային հերոս Մոնտեմելքոնյանի զոհվելու օրն է։ Բարձրաստիճան զինվորականներ, ազատամարտիկներ ու նաև պատանիներ այցելել էին Եռաբլուր հարգելու հայոց նորագույն պատմության փառահեղ հերոսներից մեկի հիշատակը։ Ամեն տարի նույն տեղում ու նույն ժամին մոնթեականները շարվում են, շարժվում հարգանքի տուրք մատուցելու Մոնթե Մելքոնյանի հիշատակին։ Ուղիղ 24 տարի առաջ հունիսի 12-ին զոհվեց Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Մոնթե Մելքոնյանը։ Օրինակ է ինքը մեր համար, մեր կյանքում, և մենք նրա վարժանում ենք սովորում, նրա անունը գրող վարժանում ենք սովորում, և բաց այդ, որ մենք չպետք է մոռանանք մեր հերոսներին։ Վարժանի յուրաքանչյուր սան ծաղիկ է դնում հերոսի շիրիմին գլուխ խոնարում ու զինվորականին վայել պատվի առնում, ստանձնելով այն ժառանգությունն ու պատասխանատվությունը, որով կայանալու է որպես հայ զինվորական։ Ինձ համար Մոնթեն առանձնանում է այնքանով, քանի որ նա ապրելով Սփյուռքում հասկացավ, որ հայրենիքի իր կարիք ունի, և եկավ Արցախ, որպեսզի պաշտպանի իր հայրենիքը, և իր համարձակությամբ, իր քաջությամբ նա կարողացավ համախմբել մեր հայրենակիցներին, և նրանք պայքարեցին մեր Արցախի համար։ Յուրաքանչյուր այցից առաջ ու հետո խմբերով ու նաև ամբողջ կազմով հիշում են ու մեծարում ազգային հերոսին, ընդգծում նրա սխրանքներն ու այն հայրենասիրությունը, որը դարձել էր հակառակորդի սարսափը և հայ կամավորականների ոգեշնչման աղբյուրը։ Յուրաքանչյուր մարդու համար ամենակարևորը, որ իր մահից հետո իր գործը շարունակեն, և մենք լինելով նրա անունը գրող վարժանի սան, մեր ուրսին են կրում նրա գաղապարները։ Տղաներին դիմավորում ողջունում են նաև Մոնթեի ընկերները։ Վաղ առավոտից այցելել են Եռաբլուր ու ամփոփել այն հիշողությունները, որով Մոնթե Մելքոնյանը հավերժացել էր ու անմահացել։ Մոնթեն ոչ թե քնելու ժամանակ մի պահ էր մտածում հայրենիքի մասին, այլ ցերեկ ու զոր էր մտածում։ Եվ ինչ թեմայի մասին, ինչ նյութի մասին, եթե մենք խոսեինք Մոնթեի հետ միասին, միևնույն է, գգար, գբերեր ամբողջ այդ խոսակցությունը, երկխոսությունը գբերեր հայրենիքի պաշտպանությանը։ Վարժանի սաներն ամեն անգամ այցելելիս հարգանքի տուրք են մատուցում Եռաբլուրում ամփոփված բոլոր հերոսների հիշատակին, սպարապետի, զորավարի ու կանգ առնում նաև ապրիլյան քառորյա պատերազմի զոհերի շիրիմների առաջ։ Նրանցից մեկն էլ Հայկ Թորոյանն էր, հենց Վարժանի սան, որ ակտիվորեն մասնակցեց մարտերին ու զոհեց կյանքը հանուն ու ի պաշտպանություն հայրենիքի։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։
Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայնորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։ Ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ Milk.am կայքերից կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի բարձունք։ Կյանքը շարունակվում է, այս պարզ բանաձևն իր ճշմարտացիությունը հերթական անգամ ապացուցեց օրեր առաջ։ 2016 թվականի մարտի 17-ին մարտական հերթապահություն իրականացնելիս հակառակորդի կողմից արձակված գնդակից զոհվել էր ժամկետային զինծառայող Արտյոմ Վարդերեսյանը։ Եվ ահա մոտ 1 տարի անց հունիսի 7-ին Վարդերեսյանների ընտանիքում նոր լույս վառվեց, ծնվեց փոքրիկը, որը կրելու է հերոսացած եղբոր անունը։ Լոռու մարզի Կաթնաջուր գյուղում ապրող Վարդերեսյաններին այցելել է իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը։ Մարտի 17-ի առավոտն էր, Արտյոմը մոր հետ հեռախոսազրույցում խնդրել էր, որ երբ մի քանի օրից ծննդյան տարեդարձի արթիվ իրեն այցելության գար, որպես նվեր ժամացույց ու օծանելիք բերի։ Մի քանի ժամ անց Տիկին Արմինեն տհաճ կանխազգացում էր ունեցել։ Զանգահարել էր իրենց ազգականին, ով Արտյոմի հետ նույն զորամասում էր ծառայում, հետաքրքրվել, ինչպես են, ինչու Արտյոմը զանգերին չի պատասխանում։ Սկզբում նրան ասել էին, որ Արտյոմը վիրավոր է, ու երբ Տիկին Արմինեն խնդրել էր հեռախոսը որդուն փոխանցել, հնչել էին մոր երբևէ լսած ամենացավոտ խոսքերը. «Արդեն ուշ է»։ Հակառակորդի կողմից արձակված դիպուկահար զենքի կրակոցից ստացված ռազմային վիրավորումով դիրքի գնդացրորդ Արտյոմ Վարդերեսյանին տեղափոխել էին Մարտակերտի առանձին բժշկական ջոկատ և չնայած բժիշկների ջանքերին նրա կյանքը փրկել այդպես էլ չէր հաջողվել։ Արտյոմին զորամասում սիրում էին բոլորը, հրամանատարությունն ու ծառայակիցները վկայում են, շնորհալի տղա էր, բարեխիղճ զինծառայող։ Նրան Մարտակերտի զորամասում հավերժ կհիշեն։ Մի անգամ Լոռու մարզից Կատնաջուրցի Արտյոմը մոտեցել էր հրամանատարին հայտնել, որ երազում հրեշտակն իրեն պատգամել է զորամասում մատուռ կառուցել։ Զորամասի աջակցությամբ կարճ ժամանակ անց Արտյոմը մատուռը կառուցել էր և ամեն մարտական հերթափոխի մեկնելիս զինվորներն ու սպաները այդտեղ մոմ էին վառում ու հաջողություն խնդրում տիրոջից։ Այսօր էլ տղաները մոմ են վառում մատուռում և ևս մեկը իրենց զինվոր ընկերոջ հիշատակի համար։ Նույն ձևի ես եմ մասնակցել 93 թվականից մինչև 4 թվականը Մարտակերտի հենց վերջ անգամ ազատագրելու պահին ես եմ ներգայացել, այնտեղ վիրավորվել եմ։ Հայրը հպարտությամբ է ցույց տալիս որդու պարգևները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության մարտական ծառայություն մեդալները, շնորհակալագրերը։ Ասում է, որ չնայած որդու կորստյան մեծ վշտին, գիտակցում է, որ մեր հակառակորդի հետ կռիվն ավարտված չէ ու ցավոք հայրենիքն արյունով են պաշտպանում։ Ինքն Արտյոմի զոհվելուց հետո անձամբ է այցելել զորամաս, հանդիպել որդու ծառայակիցների հետ։ Վստահ է, հողը, որի վրա իր որդին արյունը թափել, նրա ընկերները սրբությամբ են պահում։ Արտյոմին բանակ ճանապարհելիս կրտսեր քույրը Աննան եղբոր անվանատառերով մի նկար էր պատկերել ու կախել նրա մահճակալի գլխավերևում։ Ինքն իրեն խոստացել էր, կհանի, երբ եղբայրը տուն վերադառնա ու նրան կնվիրի։ Արտյոմն ավաղ տուն չեկավ, սակայն նկարի տակ այսօր Արտյոմի մահճակալի փոխարեն նորածին Արտյոմի օրորոցն է, որից Աննան չի հեռանում, ընտանիքի մյուս անդամների հետ միասին օգնում է մայրիկին խնամել կրտսեր եղբորը։ Ինքը սկզբից երազ շատ էր գալի, բայց հետո երազ եկավ, որ նորից փոքր արծում պետք է ծնվի մեր տանը։ Փոքր տղա էր մեքենայի մեջ, ասեսով այս երեխան, դեղից ինքը զինվորական համազգեստով եկավ, ասավ, «Մամ, Արտյոմն, Արտյոմը»։ Ասի, «Ո՞նց Արտյոմն»։ Ասավ, «Հա, մամ, ես եմ»։ Տիկին Արմինեն վստահեցնում է, Արտյոմը դեռ մի քանի օրական է, բայց երբ մեծանա կպատմի նրան զինվոր եղբոր մասին, ցույց կտա մեդալներն ու կսովորեցնի սիրել հայրենիքն այնպես, ինչպես ավակ Արտյոմին էր սովորեցրել, և կրծեր Արտյոմն էլ անպայման կծառայի ազգային բանակում ու կպաշտպանի հայրենիքը։ Նաիրա Համբարձումյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։ Իմ սուրբ հայրենիք, դու սրտիս մեջ ես, դու սրտիս մեջ ես, ոչ լեզվիս վրա։ Իմ սրտի միջից թե սիրտս չեղքես, դրոշիդ բոցը պիտի հուրհրա։ Չեմ ուզում գոռալ իմ սիրո մասին, սակայն իմացիր, հայրենիք իմ մեծ։ Քեզ 100 տեղով խոցես թշնամին, բայց 1000 տեղով իմ սիրտը խոցվեց։ Ես ամբողջով ինքոնն եմ, հայրենիք, եւ մոմի նման ճամփեքիդ վրա քո փառքի համար
թե մի օր վառվեմ, մոխրաբից անգամ ինձնից չի մնա։ Եթերում Զինուժն է, շարունակեք հետևել մեզ առցանց, պաշտոնական կայքի և սոցցանցերի միջոցով։ Զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ և մինչև նոր հանդիպում։